Բարեց ես, ոնց եք։ Լավ, մենք հիմա հրամորդում ենք գտնվում խաղաղ է այստեղ գյուղի անվտանգության տեսանկյունից ելնելով կանանց աղջիկներին, ծերերին, երեխաներին տարհանել են այստեղից տղամարդիկ կանգնած են պաշտպանական խմբի ճոկատի, հա, հրամանատարի հետ ենք խոսում, պիտի խնդրեմ երկու խոսքով ներկայացնի ինչ է կատարվում այստեղ։ Իրավիճակ, ուրեմն նորմալ է, հանգիստ է, արցախցի եղել է կանգուն, իրավողի համար միշտ լինելու է, միշտ արցախցին պատերազմից խոր չէ, և մենք միշտ պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը ցանկացած գնով։ Իհարկե համագործակցելով, ուրեմն խաղապահի հետ, շնորհակալություն։ Այստեղ տեսանք, որ նաև հայկական դրոշ է, հա, ծածանվում, այո, քարագլխի վրա, ես ուզում եմ անպայման ցույց տալ, այս բարձունքը մերն է, ցավոք սրտի, մյուս կողմից առաջ են եկել թշնամիները, ադրբեջանցիները, մի փոքրիկ հատված, ընդամենը այն փոքրիկ հատված է, մի փո, հա, այս ուղությամբ, այո, առաջ են եկել, հույս ունենանք, հա, հրամանատար, որ անպայման ամեն ինչ, տղամարդիկ կանգնած են, ես տեսա, որ տղամարդիկ բոլորը կանգնած են, ոչ միայն տղամարդիկ, նաև կանայք, նաև կանայք, այո, այստեղ կանանց էլ տեսան, այո, մենք մնացեք, շնորհակալություն։